Բարերկով փետրվարի 1-ի իրադարձություններին է անդրադառնում հորիզոն լրատվականը, կարևորի մասին համառոտ։ Հայաստանում կստեղծվի հակակոռուպցիոն հանձնաժողով, ինչ գործառույթներ ունենալու այն, արդարադատության նախարարի պարզաբանումը։ Ինչպես խուսափել կորոնավիրուսի ներթափանցումից, Հայաստանը ժամանակավորապես կասեցնում է ազատ վիզային ռեժիմը Չինաստանի հետ։ Գյումրիի կոմունալ ծառայությունը համալրվել է նոր տեխնիկայով, սուբվենցիոն ծրագրով 11 նոր բեռնատարներ են գնվել։ Գիշերվանի շարունակվող բուքը խանգարում է մաքրման աշխատանքներին, Շիրակի մարզի ճանապարհները դժվարանցանելի են, տեսանելիությունը խիստ ցածր է։ Ինչ կարժենա թանգարանի այցելությունը Գյումրիում, ավագանին փոփոխել է մուտքի և էքսկուրսիաների գները։ թվականին Հայաստանում նախատեսվում է ստեղծել հակակոռուպցիոն կոմիտե։ Այն լինելու է կոռուպցիոն բնույթի հանցագործությունները քննող մարմին, դատախազական հսկողությունը իրականացնող հատուկ ստորաբաժանում։ Նախատեսվում է հիմնել նաև հակակոռուպցիոն դատարան, որն էլ ամբողջացնելու է հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգը։ Այս կառույցների ձևավորման թեմայով այսօր հանրային քննարկում է անցկացվել։ Այսօր մասնակցում ենք միջոցառման, որը մի տված է մասնագիտացված հակակոռուպցիոն մարմնի ստեղծմանը, ընդ որում այդ մարմնի համար այնպիսի կադրային բազա ստեղծելու, որոնց բարեվարկությունը ստուգվում է, այսինքն վստահություն են ներշնչում հասարակության կողմից, և հասարակությունը մեծ վստահությամբ լցվում է ինստիտուտի աշխատանքների նկատմամբ, անկախ քաղաքական իշխանության առկայությունից, և հակակոռուպցիոն մարմնի ղեկավարը ընտրվում է այնպիսի մրցույթային ընթացակարգով, որը երաշխավորում է այդ ընթացակարգում թե կառավարության, թե ազգային ժողովի, թե բարձրագույն դատական խորհրդի, թե քաղաքասարակության, թե մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուների միջոցով ընտրությունը իրենց առաջադրված, որից հետո նոր միայն այդ ընտրված և բարևարկությունը ստուգված մասնակիցներից վարչապետը նշանակում է, կարծում եմ, որ պարոն Աճեմողլուի գաղափարները և ինստիտուտների կայացման իր տեսլականը ամբողջությամբ մեր քաղաքականությանը համապատասխանում է, խոսվեց նաև հակակոռուպցիոն դատարանի մասին, խոսվեց դատական համակարգում խորքային բարեփոխումների մասին, թե սահմանադրական փոփոխություններով, թե դատաիրավական ռազմավարությամբ նախատեսված այլ միջոցառումներով, և կրկին տեսնում եք վերջի արձագանքները բոլոր միջազգային կառույցների, որոնք վերաբերում են մեր բարեփոխումների օրակարգին, դատաիրավական, հակակոռուպցիոն, քրեակատարողական և այլն, այնպես որ մենք ամբողջությամբ նույն այսպես գծի վրա ենք։ Վերաքրիչ դատարանը մերժել է գլխավոր դատախազության բողոքը մանկաբարձ գինեկոլոգ Ռազմիկ Աբրահամյանին չկարանավորելու դատարանի որոշման դեմ։ Հիշեցնենք, վերականգնողական առողջության, պերինատալոգիայի, մանկաբարձության ու գինեկոլոգիայի ինստիտուտի տնօրենին մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 2 հոդվածով երեխաների ծնողներից ապօրինի բաժանելու կամ փոխելու և առևտրային կաշառք ստանալու հատկանիշներով։ Ընդհանուր իրավասության դատարանը 2019 թվականի դեկտեմբերի 22-ին Դավիթ Բալայանի նախագահությամբ նրա նկատմամբ կալանք չէր կիրառել, միևնույն ժամանակ չէր ընտրել որևէ այլ խափանման միջոց, քանի որ չէր եղել այդպիսի միջնորդություն։ Կորոնավիրուսի տարածման հարցում Հայաստանը համարում է ցածր ռիսկայնության գոտի, բայց այստեղ ևս իրականացում են կանխարգելիչ միջոցառումներ։ Զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սուսանա Սավարյանը ասել է, որ որոշում է կայացվել այսօրվանից ժամանակավորապես կասեցնել վիզայի ազատականացման ռեժիմը Չինաստանի հետ։ Ստեղծվել է միջգերատեսչական հանձնաժողով Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ, որը նախագահում է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Երեկ կայացած նիստի ընթացքում քննարկվել են կանխարգելից միջոցառումներ, մի շարք հարցեր, որոնք առնչվում են վարակի ռիսկին, որի արդյունքում որոշում է կայացվել կասեցնել ժամանակավորապես գործող ազատականացված վիզայի ռեժիմը։ Այսօրվանից փետրվարի 1-ից մինչև մարտի 31-ը վիզայի սահմանափակումը տեղի ունենա, նաև անկախ սահմանային հատումներից տեղին ունենում ուժեղացված հետազոտական աշխատանքներ, որ իրականացնում է առողջապահության նախարարության կողմից, որը ինչ-որ չափով կանխարգելում է ռիսկի տարածումը Հայաստանի Հանրապետության ներսում։ Սրանից ելնելով կուզեի հորդորել ծառայություն մատուցող կամ ոչ միայն ծառայություն մատուցող մեր բոլոր այն քաղաքացիներին, ովքեր երբևէ կառնչվեն Հայաստանի Հանրապետություն մուտք գործած Չինաստանի քաղաքացիների հետ, ավելորդ զգուշավորություն չցուցաբերել, վստահ լինել, որ անհրաժեշտ գործողությունները կատարվում են և անհարմարություն չպատճառել մեր հյուրերին։
Բժշկական հսկողություն է սահմանված Շիրակի մարզի այն բնակիչների նկատմամբ, որոնք վերադարձել են այնպիսի երկրներից, որտեղ հայտնաբերվել է կորոնավիրուս։ Այս մասին Շանթ Նյուզի զրույցում նշել է Շիրակի մարզպետարանի առողջապահության վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Սուսան Հովանեսյանը։ Ըստ նրա, Գյումրիում Հայաստանի 8 քաղաքացիների նկատմամբ, որոնք վերադարձել են ռիսկային երկրներից, հսկողություն են տանում պոլիկլինիկաներում։ Հսկողությունը տևելու է 14-ից 15 օր, այնքան, որքան համարվում է կորոնավիրուսի գաղտնի շրջանը։ 7 քաղաքացիների ինքնազգացողությունը լավ է, ջերմություն չեն ունեցել։ Միայն մեկի մոտ հայտնաբերվել է տուբերկուլյոզի և միավի ախտանշաններ։ Մարզպետարանի առողջապահության վարչությունը ազանգ է ստացել նաև առողջապահության և աշխատանքի տեսչական մարմնից այն մասին, որ Գյումրիում են գտնվում Չինաստանի 4 քաղաքացիներ, պարզելով, որ նրանք ընդամենը 1 օրով իջևանել են Գյումրիի հյուրատներից մեկում և հեռացել։ Ըստ Սուսան Հովանեսյանի, իրենց հայտնի չէ, թե արդյոք Չինաստանի տվյալ քաղաքացիները անցել են բուժզնություն, առավել ռիսկային են համարվում Մարալիկում չինական թաղամասի բնակիչները, նրանք հյուսիս հարավ մայրուղու շինարարության զբաղվող Սինոհիդրո ընկերության աշխատակիցներ են։ Տվյալ տարածքում ստուգումներ կատարելու հնարավորություն բուժաշխատողները չունեն, քանի որ ընկերության ներկայացուցիչները թույլ չեն տալիս մուտք գործել իրենց տարածք։ 3 օրը չաշարվում ենք այդ տարածքի հետ կապված, պետք է ասեմ, իջեցրել ենք իհարկե քրություն Մարալիկի հիվանդանոցին, որպեսզի իրականացնի այնտեղ էլ բժշկական հսկողություն։ Բուժանձնակազմը եղել է տարածքում, տեղյակ է պահված աշխատանքի և առողջապահական տեսչական մարմնին, որ իրենք թույլ չեն տալիս իրենց տարածք մոտ գործելու, և հաստորեն հիմա միջոցառումներ են ձեռնարկում, որպեսզի հնարավորություն ունենանք տարածքներ մտնել։ Այնտեղ իսկ պահի դրությամբ մենք տեղյակ ենք, որ կան 17 չինաստանի քաղաքացի, որոնք չեն բացակայել այս ընթացքում, իրենք տեղում են եղել, դուրս չեն եկել Հայաստանի Հանրապետությունից և նոր չեն վերադարձել, այսինքն նրանք հուսով են, որ չեն կարող վարակագիր լինել։ Բայց մենք ձեռք են առնում հիմա միջոցառումներ, որպեսզի կարողանանք այդ տարածք ներթափանցել, աշխատում ենք այդ ուղղությամբ։ Ովքեր պիտի թույլ տվություն տան ավելի վերին օղակներ։ Իրենք ասում են մեր դեսպանատոնը, իրենք այդպես են հայտարարում։ Ունեցել ենք 4 չինաստանի քաղաքացի, որոնք մուտք են գործել Գյումրի առանց հասցեի, և մենք հայտնաբերել ենք, որ նրանք իջևանել են հյուրատներից մեկում, մնացել են ընդամենը 1 օր և հեռացել են Գյումրից։ Հիմա Գյումրիում ունենք Հայաստանի Հանրապետության 8 քաղաքացիներ, որոնք բժշկական կազմակերպությունների կողմից մեր գտնվում են հսկողության տակ, դրանցից 3-ը թիվ 1 պոլիկլինիկայում, 2-ը Էնրիկոմատիի անվան պոլիկլինիկայում, 1-ը Կարմիր Խաչի պոլիկլինիկայում և 2-ը Բեռլին պոլիկլինիկայում։ Հիվանդների վիճակը նորմալ է, ամենօրյա հսկողությունը իրականացվում է, վիճակը նորմալ է, ջերմություն չունեն, քանգատներ չունեն։ Մենք առաջի պոլիկլինիկայի տարածքում ունենք 1 հիվանդ, որը քրոնիկական հիվանդ է, հաս խորհարդադրություն, և իր այս պահի վիճակը պայմանավորված է քրոնիկական վիճակով։ Մեր կողմից հսկողությունը իրականացվում է, վիճակի փոփոխության դեպքում արդեն ձեռք կառնում են համապատասխան միջոցառումներ։ Չինաստանի իշխանությունները հայտարարել են, որ երկրում կորոնավիրուսի զոհերի թիվը հասել է 259-ին, վարակվածներին ընդհանուր թիվը գերազանցել է 11,000-ը։ Հիվանդ քաղաքացիներից 1795-ը գտնվում են ծանր վիճակում, 243-ը դուրս են գրվել հիվանդանոցներից։ Չինաստանում նոր կորոնավիրուսի տարածման պատճառով Միացյալ Նահանգներում սահմանվել է արտակարգ դրություն, այս մասին հայտարարել է երկրի առողջապահության նախարարը։ Համաձայն դրա, կարգելվային օտարերկրացիների մուտքը Ամերիկա, որոնք Չինաստանի տարածքում է եղել 14 օր առաջ կամ այս ընթացքում, արտակարգ դրությունը կգործի կիրակի օրվանից։ Պարտադիր սպանդանոցային մորթի պահանջի ժամկետները երկարացվեցին մինչև հուլիսի 1-ը։ Սա անասնատելերի ու մսավաճառների բողոքների արդյունքում էր։ Այս ժամկետում Հանրապետությունում կառուցվել են սպանդանոցներ։ Դրան կառուցողներին կառավարությունն աջակցելու է սուբսիդավորվող վարկերով ու լիզինգային ծրագրերով։ Ովքեր են պատրաստ սպանդանոցներ կառուցել Շիրակի մարզում, այս մասին Շիրակի մարզպետարանում այսօր խոսել են պատրաստակամություն հայտնողներն ու մարզային իշխանության ներկայացուցիչները։ Կառուցումից առաջ ձեռներեցներին հետաքրքրում են պայմանները, որոնցով աշխատելու են սպանդանոցները։ Հայաստանը
Սպանդանոցների կառուցման ու պայմանների շուրջ քննարկում նախատեսված էր անցկացնել սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավար կազմի մասնակցությամբ, բայց նրանք այսօր Գյումրի չէին հասել։ Պատճառը ձյունն էր ու բուքը, Երևան Գյումրի մայրուղին դժվար անցանելի էր, իսկ մարզի տարբեր բնակավայրերից մարզպետարան հասել էին ֆերմերներն ու սպանդանոց կառուցել ցանկացողները։ Շիրակի մարզպետը նախ նրանց ներկայացրեց, որ սպանդանոցների կառուցման երկու մոդել է այժմ քննարկվում։ Երկու մոդել կա, այս պահին առաջարկվող ստացիոնար սպանդանոցների մոդելը եւ մոբիլ սպանդանոցների մոդելը, որոշումը իհարկե մեծամասամբ ձեզանից է կախված, թե դուք որ մոդելով եք շարժվելու։ Եվ ստացիոնար եւ մոբիլ շարժական սպանդանոց Շիրակի մարզում կառուցելու առաջարկ ներկայացնողներին պայմաններն են հետաքրքրում, նաեւ շուկայի ուսումնասիրությունը, թե մարզի անասնագլխականակին քանի սպանդանոցը բավարար կլինի։ Հարավարությունը ունի վերլուծություն ամբողջ հանրապետության տարածքը ծածկում է, եթե չեմ սխալվում, 70-71 սպանդանոց։ Դուք մարզի կտրվածքով ունեք արդյոք վերլուծություն մարզում ընդհանուր եւ առանցին շրջանում քանի սպանդանոց պետք է կառուցվի, եւ բնականաբար այստեղ ժողով, եթե չեմ սխալվում, բոլորիս նախ եւ առաջ մի հարց է հետաքրքրում կապված մտերման գնի հետ, կենտանի քաշով ենք մտերելու, որպես միս ենք վճարելու։ Ես չեմ ուզում, որպիսի մարզպետարանում որոշվի քարտեզ, թե որտեղ պիտի լինի սպանդանոց, որտեղ ինչ քանակի ընդադրենք անասնակղխարական սպան պիտի տեղ ունենա օրեկան կամ ամսեկան կտրվածքով, այսինքն այս պրոցեսը մենք թողնում ենք շուկայի ազատ կարգավորմանը։ Սա քննարկման ընթացքում հնչած միակ հարց ու պատասխանն էր։ Մասնակիցներն ավելի ազատ քննարկում արդեն մարզպետարանի միջանցքում սկսեցին։ Շուկան ուսումնասիրել ու սպանդանոց կառուցել արդիքում ձեռներեցներից մեկը որոշել էր 2 տարի առաջ։ Սպանդանոցի համար կատարված հոխհատկացումը կա, բայց շինությունը դեռ կառուցված չէ։ Գործարարը բացատրում է, սպանդանոց ուզում էր կառուցել, բայց սպանդանոցային մորթի պահանջ չկար, ինքն էլ ռիսկի չի գնացել։ Եթե սպանդանոց սարքի օրենքը չկար, մարտը ինքս կբերեր մորթեր։ Չէ, մորթե բնականի մարդն էլ ինքը պիտի մորթեր, ցախեր։ Բիզնես շահավետություն չկար որոշում։ Դե չէ, մի տեսնենք, եթե շահավետություն ունենի, որ կարելի։ Իսկ դուք ինչ կհաշնարով եք ուզում առաջացնել։ Բիզնես շահավետ, այս նոր տարում սաղմայթերը միս էր, մարդիկ չեն կարանցնեն։ Եթե այդպես պիտի շարունակվի, բնականը սպանդանոցը պիտի պարապուրտի ունենի, այսինքն իշխոր դու սարկես երտաս վրանի մեջ քնես։ Ես օրինակի համար սկասապին երբևիցե միս չեմ տվել։ Ու չեմ էտա, եթե սպանդանոցն էս մեծ հաջույքով սպանդանոցին կհանձնեմ։ Այսինքն Ղասապ կոչվածին էս չգիտեմ է ինչ է, բայց ես գիտեմ, որ եթե գմորտես 80 կիլոնոս խոզը, գիտենք որ խոզի վերեն սալը պիտի եղնի։ Գուկա ինքը այդ սալը սիրուն կհանեմ, մակուլ միսը կտանի, ես այդ սալը պահեմ ինչ ենեմ։ Բայց սպանդանոց որ կենտանի քաշով վերցնը, ես էլ չեմ մտածի խոզը սալ կա, չկա, ի՞նչ կա։ Ես տարակեշերեցիմ գումարս վերցրեցի եկա։ Սա եւս քննարկման հարց է, թե ինչպես է մսի մթերումը կազմակերպվելու սպանդանոցներում։ Մթերում որպես այդպեսին լինելու է, թե միայն մորթ են կատարելու։ Այս հարցի պատասխանը եւս ըստ Շիրակի մարզպետի կախված է նրանից, թե սպանդանոց կառուցողը ինչպիսի բիզնես նպատակներ կունենա։ Շիրակի մարզում կառուցած սպանդանոցը ինքը ելնելով նաեւ իր կազմակերպչի մոտեցումից կարող է միս մթերել կամ կենտանի մթերել Հայաստանի եւ որևէ այլ տարածքից։ Այդ կապված է, թե դու ինչ բիզնես մոդել ես նաև այնտեղ սարքելու։ Եվ դու ես անձամբ սպառողը, այսինքն սպանդանոց այսօր այդ մենակ չի նշանակում տարածք, որտեղ տեղ ունենալու կենտաների սպանդը, ինքը նաև շղթայով կարող է շուկայում նաև մատակարար լինել, ինքը կարող է միանգամից մի քանի վերամշակող լինել։ Եթե ես սպանդանոց սարքեմ, դրի վերցնեմ, խանութ տնեմ, վաճառեմ, իմ նպատակս էլ է։ Որ մարդը բրզի ամեն ինչից բերեց, իրակո միսը տվեց ընձու, բրզավ գնաց։ Տարածք ունեմ, օբյեկտ ունեմ, ինձ հետաքրքիր էր պայմաններին ծանոթանալ։ Որը հարմար է սպանդանոցը։ Հա, շատ հարմար է։ Իմ ուսումնասիրությունով ելնելով, ասենք, անվտանգության, բնակավայրից հեռու լինելու, հարմարության տարածքի, հարմարավետությունից հարմար է, բայց ես հնարավորություն չունեմ ես շահագործելու, ասենք, աշխատանք ծավալելու։ Դրա համար ուզում իմանամ, ինչ տարբերակներ կան, թեկուզ ես հանձնեմ ինչ-որ մեկը այդտեղ գործունեություն ծավալի։
Տարածքի ընտրության հարցում չափորոշիչներ կան, սպանդանոցը պետք է բնակելի հատվածից որոշակի հեռավորության վրա լինի, ապահովված համապատասխան ենթակառուցվածքներով։ Հայտատուները նաև կառավարության աջակցությունը կստանան, մինչև փետրվարի 6-ը կառավարությունը կդիտարկի սուբսիդավորվող վարկերի և լիզինգային ծրագրերում կարգավորումներ անելու հարցը։ Այս մասին քննարկումներ Շիրակի մարզի պոտենցիալ հայտատուների հետ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավարը հաջորդ շաբաթ է ունենալու։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Երեկերական սկսված ձյան տեղումները, որոնք ուղեկցվել են քամիներով, գիշերվանից չեն դադարում։ Մարզի տարածաշրջանների որոշ ճանապարհներին ուժեղ բքի պատճառով տեսանելիություն գրեթե չկա։ Գետից Վարդախյուր, Բագրավան, Անիբեմսա, Մանթաշապարան հատվածներում, ինչպես նաև Ամասյան Շաղիկ ճանապարհին 15-ից 20 մետր տեսանելիություն է։ Մարզի գրեթե բոլոր ճանապարհները Մայիսյան Աշոտ, Գյումրի Բավրա, Գյումրի Արմավիր դժվարանցանելի են։ Լանջիկ մասարահատվածում մեր կա սառույց է։ Վարորդների խորհուրդ է տրվում դուրս չգալ ճանապարհ։ Սպասարկող 4 կազմակերպություն աշխատում է գիշերվանից։ Մակրման աշխատանքներին խանգարում է ուժեղ բուքը։ Բոլոր ուղություններով ճանապարհներին կենտրոնացված է 36 միավոր տեխնիկա։ Ձյանշերտի հաստությունը Աշոտկում տեղ-տեղ հասել է 1 մետրի։ Ստեփան Սմինդալ-Լարս ավտոճանապարհը նույնպես փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ռուսական կողմում կան կուտակված բեռնատար և մարդատար ավտոմեքենաներ։ Գյումրիի փողոցներում եւս առավոտի ձյանում երկասառույցի մաքրման աշխատանքներ են տարվել։ Դրանք այսուհետ քաղաքապետարանի կոմունալ-ծառայության աշխատանքիցների համար կհեշտանան՝ ի հաշիվ նոր տեխնիկայի, որը քաղաքապետարանը ձեռք է բերել սուբվենցիոն ծրագրով։ Անցած տարեվերջին կոմունալ-ծառայության պարկը համալրվել էր 2 միավոր տեխնիկայով։ Այսօր Գյումրիեն հասել սուբվենցիոն հատկացումներով ձեռք բերված 11 մեքենաները, դրանցից 7-ը աղպատարներ են, 4-ը բազմաֆունկցիոնալ բեռնատարներ։ Նախատեսված են կանաչ տարածքների ոռոգման, հիմնանորոգված փողոցները մաքրելու, ինչպես նաև ձյան մաքրման աղ ու ավան շախտալու համար։ Քաղաքապետարանի կոմունալ-ծառայության ունեցած տեխնիկան հին էր, վերջին տարիներին ձեռք բերածները ոչ բավարար հզորության։ Նոր բազմաֆունկցիոնալ մեքենաները մինչև 18.5 խորանարդ մետր տարողություն ունեն։ Դրանք Գյումրի են հասել փոքրինչ ուշացումներով։ Պատճառները քաղաքապետարանի գնումների ընթացակարգով էին պայմանավորված։ Ընդհանուր առմամբ անցած տարի Գյումրիի քաղաքապետարանը 15 միավոր տեխնիկա ձեռք բերման հայտ է ներկայացրել, 13-ը կոմունալ-ծառայության պարկում է արդեն, եւս 2-ի ձեռք բերումը նախատեսված է փետրվարին։ Համաս մագնիշի մեքենաներին կոմբինացված, որը բազմաֆունկցիոնալ է, ինքը ծմրանը մենք ոնց տեսնում ենք այստեղից, որ նոր նախկինում ձերկով են մեր աշխատողները շախտվել աղ ու ավազը, մեխանիզացիայով ավտոմատ այսպես լցնելով ճանապարհը աշխատելու է, նաև կա դիմացը այդ հրող տեսակ օշն է, ավելն է նաև, որից հետո Կարնան շրջանը, երբ որ ավարտեց ծմրային շրջանը, այս տեսնում ենք այս տարաները, 7 տոննանոց տարաները, նաև ինքը ծառայելու է համ փողոցները ճրելու աշխատանքներն, համ նաև կանաչապատ տարածքները ճրելու աշխատանքներ հետ կապված։ Ներկերել ենք 11 տեխնիկա այս պահին եւ երկուադը նախապես էր եկել, գրեյդերը եւ էքսկավատորը։ Հիմա մենք եւս 2 մեքենայի սպասում ենք, փոշեկուլ եւ նորից էքսկավատոր ու ավելի հզոր։ Այսինքն ընդանուր քանակությամբ մոտապես մենք ներկերեցինք 15 կներկերենք եւս 2-ը, 15 շատ կարեւոր տեխնիկաներ քաղաքի աղբահանության եւ սան մակրման համար, որին տանուր արժեքը սուբվենցիոն ծրագրով կազմում է 480 միլիոն, մենք 20 միլիոն տնտեսեցինք, որի 50% մասնապաշինը համայնքիններ, իսկ 50%-ը սուբվենցիոն ծրագրով տվեց պետությունը։ 2019 թվականին Գյումրիի թանգարանները գրանցեցին այցելուների ռեկորդային թիվ։ Պահանջվածությունը դրանց նկատմամբ պետակրկրությունը հանգեցրել է մշակութային կառույցների վերահսկողության խստացման։ Քաղաքապետարանը թանգարաններում տեսախցիկներ է տեղադրել այցելուների հստակ թիվ ունենալու համար։ Իսկ դեկտեմբերին ավագն որոշում ընդունեց մուտքավճարների փոփոխության մասին։ Մուտքավճարները 100 դրամով ավելացել են, իսկ էքսկուրսիաները էժանացել են։ Թանգարանների տնօրենները հաշվակներ են կատարում, թե այցելուների թվով պայմանավորված ընդհանուր հաշվով ինչպես ու ինչ կան կփոխվի իրենց ֆինանսավորումը։ Մորս սրտի հետ աշխարհն եմ չափել, էլի մեծինա, մեծ էր ու անգին, արև աչքերիս լույս է նայթապել, լուսնյակ դառնալով որտոց օրսքին։
Ախուրյանի թիվ 1 դպրոցի աշակերտներն են գրականության դասն այս անգամ Շիրազի հուշատուն թանգարանում անցկացնում։ Դպրոցական թեման Շիրազյան ստեղծագործություններն են։ 23 աշակերտները թանգարանի այն այցելուներն են, ովքեր զեղչերից են օգտվում։ Գյումրիի ավականին անցած տարեվերջին սահմանեց թանգարանների մուտքավճարների նոր գնացուցակը եւ զեղչերից օգտվողների ցանկը։ Ըստ այդ, մուտքավճարը նախքին 300 դրամի փոխարեն դարձել է 400 դրամ։ 7-ից 16 տարեկանների համար էլ 50% զեղչը նորից գործում է։ Եթե 4 հոգի են գալիս, հա, 2600 դրամ է անում, եթե 400 դրամով են վճարում։ Իսկ առաջ նրանք վճարում էին 1200 կմանաց 1500, 2700 դրամ։ Այսինքն մինչև 4 հոգին, մինչև 400 արյալ, իրենք շահում են դրանց, հետո արդեն բանը մի քիչ ավելի շատ է լինում, երբ որ մեծ խումբ է լինում։ Թանգարաններում հաշվել են ու եկել այն եզրակացության, որ նոր գնացուցակով թանգարանների մուտքն ավելի էժան է դարձել փոքր խմբերով այցելուների համար, եւ հակառակը, եթե մեծ խմբերով են գալիս, ավելի շատ են վճարում։ Իսկ հայերեն լեզվով անցկացվող էքսկուրսիաները էժանացել են, նախքին 1500 դրամի փոխարեն 1000 դրամ է սահմանվել, ամփոփող է մնացել օտարալեզու էքսկուրսիաների գինը 2000 դրամ, թեև որոշ թանգարաններում օտար լեզվով աշխատող էքսկուրսավարի հաստիկ որպես այդպիսին չկա։ Այլ է զարմանալի կուրիոզ, երբ որ գրում են, որ օտարալեզու էքսկուրսիան արժի 2000 դրամ։ Մենք ունենք ընդամենը հաստիկով 1 էքսկուրսավար, որը հայերեն լեզվով էքսկուրսիա անում։ Երկրորդ հաստիկ էքսկուրսավարի չունենք, բայց յուրաքանչյուր ֆրանսիացի կամ անգլա լեզու, այսպես այցելու կամ ռուսա լեզու, որ կա, մենք այդ լեզուներով իրենց էքսկուրսիա կանենք։ Ինչպես, այսինքն տիրապետում ենք այդ 1 մեկ էքսկուրսավարը ոչ միայն հայերեն է անում, եւ մենք ունենք նաեւ, ասենք, գիտաշխատող կամ ցուցանմուշների պատասխանատու կամ ոչ թե ֆոնդապա, մի 4-5 հաստիկ ունենք, էլի դանգարանում այդպես աշխատող, որոնք անում են։ Բավականին որոշման համաձայն կա կարգավորյաներ մարկանց, որոնք օգտվում են ձեղ 100% ձեղջով, 50% ձեղջով։ Օրինակի համար 7-ից մինչև 16 տարեկան մեր հյուրերը 50% ձեղջից են օգտվում։ Ժամկետային զինծառայողները սպասարկում են մեր թանգարանում անվճար լրիվ։ Պետական աշխատողները, պետական ապարատի ներկայացուցիչները նույնպես սպասարկում են մեր մոտ անվճար։ Զեղչերից օգտվողների ցանկը հստակ է, բայց ինչ կարգով են նրանց հետ աշխատելու թանգարանների տնօրեններին առայժմ պարզ չէ։ Զեղչերից օգտվողներն, այսպես ասենք, պետք է ապացուցեն, որ իրենք տվյալ խմբին են պատկանում։ Ենթադրենք, իմ տանը եկել է հյուր, ես պիտի բերեմ թանգարաններ, պիտի հարցնեմ, դու թոշակից քեշկուղի հետդ բերել ես, որ քեզ թանգարան տանեն, որ դու անվճար մտնես։ Այդպիսի հարցեր էլ կան, էլի։ Մեր մոտ այցելել են, ասենք, Ռուբեն Մատևոսյանը, ասենք, իր մի քանի ինժեների եղբոր հետ։ Հիմա մենք ասենք, Ռուբեն Մատևոսյան, պես 400 դրամ ես վճարի, մի 1000 դրամ է վճարի, որ մենք քյոյդ էքսկուրսիա անենք, չեն կանի դա, ինչքան է ուզում է օրենքը դա ստիպի կամ պահանջի, որովհետև իր այցով, երբ որ իրեն նկարում ենք, ինքը նկարվում է մեզ հետ և մենք սոցիալական ցանցեր ենք ուղարկում, դրանից մեզ ավելի շատ եկամուտ է գալիս։ Իսկ թե օրական քանի մարդ է թանգարաններ մտնում, վերահսկում են տեսախցիկները։ Թանգարանների մուտքերին ու դրամարկղերի մոտ տեսախցիկներ են տեղադրված, որոնք միացված են քաղաքապետարանի մշակույթի բաժնի համակարգիչներին։ Այցելուների հստակ թվի հաշվարկը բացառում է թանգարաններում ստվերային շրջանառությունը։ Ստվերային, ասած, մի փոքր երևի վիրավորական է յուրաքանչյուր մշակույթի ոլորտի ներկայացության համար, որովհետև եթե ինչ-որ ստվերային բան կա թանգարանում, դա պարզապես կարելի է անվանել գողություն, փոքր գողություն, էլի։ Մենք ուրախ ենք, մենք ողջունում ենք, դա հասարակ վերահսկողություն է, այսօր Գյումրու քաղաքապետարանը կարող է ռեալ ռեժիմով տեսնել, թե ինչ այցելու է մտնում, երբ է մտնում, ժամը քանիսին, երբ է դուրս գալիս, քանակը, տարիքը։ Որ մտավ, ասենք, գլուխը կերևա, որ մարդ է մտել, պիտի այսպես նստած հաշվեն, թե քանի հոգի մտավ, այդքան անգամ 400, այդքան անգամ 200, այդքան անգամ այս, կամ թոշակառուից մենք պիտի պահանջենք իրա թոշակի քշկուկ, եթե չունի, ուրեմն ինքը 400 դրամ պիտի այցելի, բայց դա ինքը նոյեմբերանից եկի, ասել է, ստեղ ասում է թոշակի քշկուկը մոտես չի, հիմա մենք ինչ պիտի անենք, ես չգիտեմ։ Մարիամ և Երանուհի Ասլամազյան քույրերի պատկերասրահում տեսախցիկների շատ լինելուց դժգոհ են։ Քաղաքապետարանը այցելուների թվի ու դրամական շարժն է հսկում, թանգարանի տնօրենությունն էլ տեսախցիկների օգնությամբ բնօրինակ կտավներն է հսկողության տակ պահում։
Քաղաքապետարանը տեղատրել էր մեզ մոտ երկու տեսախցիկ, որը վերահսկում է տարամարկղը և մուտքը, մենք արդեն ավելացրել ենք մի տեսախցիկ, որը վերահսկում է բակը, և մի տեսախցիկ ենք ավելացրել, որը վերահսկում է ֆոնդը, այսինքն տեսախցիկների քանակը ինչքան շատ, այդքան լավ։ 2019-ին առաջին անգամ մեծ թվով այցելուներ են ունեցել, ու ըստ այդմ ֆինանսական անհամեմատ մեծ մուտքեր են կատարել քաղաքային բյուջե։ Համաձայն կարգի թանգարանների մուտքավճարները փոխանցվում են բյուջե, հետո արդեն տարբեր մեծ ու փոքր աշխատանքների համար տնօրենները դիմում են քաղաքապետարան նույն գումարից հատկացումներ կատարելու խնդրանքով։ Համայնքապատկան թանգարաններից յուրաքանչյուրը 2019-ին 1.5 միլիոն դրամից ավելի գումար է փոխանցել քաղաքապետարան։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Այս ժամը լրատվությունը այսքանը, հետևեք լրատվությանը ժամը 20-ին։